Կալուգեցի օլիգարխը խոստովանեց, որ Հայաստան 300 հազար ադրբեջանցիներ գալու մասին թեզը վերցրել է դեռևս տարիներ առաջ Ալիևի արած հայտարարությունից։ Ու այն, որ հիմա Ադրբեջանում նման խոսույթ չկա, գոյություն չունի ու քննարկում չկա Հայաստանի ու Ադրբեջանի միջև այս հարցի շուրջ, չի խանգարել Կալուգեցի Սամոյին ու նրա թիմակիցներին ամիսներ շարունակ ստեր տարածել։ Կալուգեցի սուտասան օլիգարխը նաև հաստատեց, որ որևէ տեսակի ապացույց չունի, որ Հայաստան 300 հազար ադրբեջանցիներ են գալու։ Կալուգեցի օլիգարխը նաև խոստովանեց, որ որևէ տեսակի պայմանավորվածությունից տեղեկություն չունի 300 հազար ադրբեջանցիների Հայաստան գալու մասին։ Փաստացի այս ամենով հաստատելով, որ ինքն ու իր թիմակիցները երեսպաշտ սուտասանների նման ամիսներ շարունակ ստեր են տարածել ու այդ կեղծ թեզով փորձել են սանել մեր հանրությանը։ Հիմա էլ ասում է, երբեք չի լսել, որ վարչապետը այս հարցին ու թեմային անդրադառնա ու հերքի։ Պարոն սուտասան, դե հիմա ուշադիր լսի։ Ադրբեջանի հետ երբեք նման հարց չենք քննարկել եւ չենք քննարկում։